Բարձրացրեց իր ավանդի տաղավարում, ֆրընկալել են կանաչ ապագա բնապահպանական շարժման ղեկավար, կենսաբանական գիտությունների տեխնացու Վահագն Վարագյանին։ Շնորհակալություն, պարոն Վարագյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարագյան, հենց այստեղից էլ պիտի սկսենք մեր հարցազրույցը։ Երեք տեղի ունեցավ կանաչ ապագա շարժման առաջին համագումարը, նախ շնորհավորում եմ ձեր կապակցությամբ, և կասեք, որն էր նպատակը, որ որոշեցիք ստեղծել այս շարժումը, և ինչով եք զբաղվելու։ Բարձրացրեց, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ նաև շնորհավորանքի համար։ Ես ուզում եմ նշել, որ այս շարժման նպատակը մեր հասարակության, մեր բոլորի շահերից է բխում, մեր շրջակա միջավայրում ավելի առողջ միջավայր ունենալու, ավելի պահպանված միջավայր ունենալու, և այս շարժումով ես նույնիսկ նախաձեռնող խմբի հետ տարբեր հանդիպումների ժամանակ մենք քննարկել ենք, որպեսզի յուրաքանչյուր կարողանանք հասնել նրան, որ յուրաքանչյուր քաղաքացի ընկալի, գիտակցի, հավատա, որ այս շարժման նպատակը հենց բխում է իր շահերից, և ինքն էլ այդ շարժման են ուղենիշները, որոնք մենք վերցրել ենք և նախանշում ենք և պատրաստում ենք իրականացնել իր փոքր կենցաղում, իր շրջապատում, իր հարազատների, ընկերների շրջանակներում, ինչքան շատ մարդ գիտակցի և քարոզի այդ գաղափարախոսությունը, մենք ավելի մաքուր, կանաչ և լավ հայրենիք կունենանք, քանի որ մենք գիտենք, որ Հայաստանում բնապահպանական խնդիրները սրվում են առիթների դեպքում, կարծես թե օրինակ ամուսարը մենք սարքել ենք ազգային հարց, դրա փոխարեն հիմա Սևանը կանաչում է, այս կապտականաչ ջրիմուռների խնդիրը, և փաստացի ստացվել է հետևյալը, որ Սևանի հարցերով մենք զբաղվում ենք միայն այն 2-3 շաբաթների ընթացքում, երբ այդ կանաչման պրոցեսը անզեն աչքով տեսանելի է լինում, և մեր հասարակությունը սկսում է քննարկել, մտահոգվել, անհանգստանալ, այնինչ Սևանը 12 ամիսների ընթացքում մշտապես ամենօրյա խնամքի կարիք ունի այդ հարցերի բարձրաձայնման, պատկամարմինների սպահանջման։ Այստեղ Սևանի, ամուսարի, չգիտեմ, այլ հանքավայրերի և այն ամենի խնդիրը գալիս է մեր մոտ նրանից, որ մենք երկրորդային պլան ենք, կարծես թե մեր սոցիալական խնդիրների, որպես նոր պետություն, սոցիալական խնդիրների հետևանքով երկրորդային պլան ենք մղել շրջակա միջավայրի պաշտպանության, այնինչ ամբողջ աշխարհում, հատկապես այս համավարակի օրերին, շատ կարևորվում է առողջապահության նախարարությունից հետո շրջակա միջավայրի նախարարության դերն ու դերակատարությունը, ցավոք, բայց մեր և հասարակությունը և պատկամարմինների մոտ այդ մտահոգություններն ու անհանգստությունները կարծես չկան, և դրա վառ ապացույցը արդեն ամսից ավել է շրջակա միջավայրի նախարարի չունենալն է հենց այդ ամենի ապացույցը, և մենք փաստացի ստացվում է, որ այն նախարարությունը, պետական այն կառույցը, գերատեսչությունը, որը իրականում պետք է զբաղվի մեր շրջակա միջավայրի խնդիրներով, հատկապես որ շրջակա միջավայրի խնդիրները սրվում են նմանատիպ համավարակների և այլ միջոցառումների ընթացքում, քանի որ մենք գիտենք համավարակի ընթացքում սկսում են տնտեսական անկումները, և այդ տնտեսական անկումների հետևանքով, այնուհետև սոցիալական խնդիրների սրման դեպքում բոլոր երկրները սկսում են իրենց տնտեսությունները ամեն ցանկացած ճանապարհով զարկ տալ, որպեսզի սոցիալական բեռը թեթևացնի և հասարակությունը ավելի թեթև ապրի, ու առաջիկայում մենք նաև, ինչպես 2008-12 թվականների են տնտեսական ճգնաժամի ժամանակ, մենք առաջիկայում նաև տեսնելու ենք, որ ամբողջ աշխարհում ու հատկապես մեր նման երկրներում այդ տնտեսական ճգնաժամը հաղթահարելու համար վերցվելու է և արվելու է ամեն ինչ մաքսիմալ հնարավոր ի վնաս շրջակա միջավայրի, իշա տնտեսական զարգացման, այնինչ մեր մոտեցումները և պատկերացումները հետևյալն են, որ մենք կարող ենք մեր տնտեսությունը զարգացնել, ավելի լավ շրջական միջավայր ունենանք, ավելի մաքուր և պահպանված շրջական միջավայր ունենանք, և լինենք հզոր պետություն, և ոչ միայն տնտեսության զարգացվածությամբ, ոչ միայն, չգիտեմ, սահմանների անառիկությամբ, այլ նաև լինենք հզոր մեր շրջական միջավայրի պաշտպանությամբ։
Քանի որ դա ի վերջո հանգեցնելու է շրջակա միջավայրի անպաշտպան լինելը կամ անխնաշահագործումը, ի վերջո հանգեցնելու է մարդու առողջության համար անդառնալի հետևանքների, եւ այդ ամենը բնությունը փոխադարձաբար վերադարձնելու է մեզ։ Պարոն Վարակյան, բնապահպանների քարը, այսպես ասած, ծանր է, հա, տարբեր պիտակներ ու որակումներ են նրանց տրվում։ Վերջերս այն հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, հա, գրեթե նրանց անվան այդ, չգիտեմ, ռուսական գործակալներ եւ այլն եւ այլն։ Այստեղ տեսնում եք, որ կան շահեր որոշակի, որ բնապահպանները զբաղվում են այս հարցով կամ չեն զբաղվում։ Նայեք, մեր երկրում այդ խնդիրը եղել է եւ անցած տարիների ընթացքում, եւ մշտապես կարծես թե բնապահպանական հիմնահարցերը քաղաքականացվել են։ Եղել են իհարկե մարդիկ, մասնագետներ, ովքեր իրոք մտահոգություն են հայտնել բնապահպանական խնդիրների մասին, բայց այդ բնապահպանական տարբեր շարժումներ մենք տեսել ենք, որ առաջացել են, այնուհետև անհետացել են, այսինքն հետո քաղաքական վերադասավորումներից հետո մի մասը ընդհանրապես հեռացել են, այսինքն իշխանապողություն, չգիտեմ, տարբեր նախարար, նույնիսկ նախարարների նշանակման եւ այլ պարագայում։ Եվ ես հենց այստեղ նաև մեր շարժման հիմնական ուղենիշը նաև լինելու է այն, որ մենք պետք է մեր հասարակությանը, մեր պատգամարմիներին հասցնենք նրան, որպեսզի սկսած դպրոցական տարիքից մեր երեխաների, այնուհետև ուսանողական եւ կյանքի բոլոր փուլերում էկոդասիրակությունը եւ էկոկրթությունը լինի առաջնային։ Ինչի համար լինի առաջնային։ Եթե մենք այսօր ունենանք իրականում դպրոցական մակարդակում եւ այնուհետեւ մյուս մակարդակներում արդեն էկո դասիրակություն եւ էկոկրթություն ստացած լավ սերունդ, մենք 10-20 տարի հետո բնապահպանական նմանատիպ շարժումների, որոնք, չգիտեմ, կարող են պիտակավորվել, կարող են իրականում այդպես լինել կամ այդպես չլինել, այդպիսի շարժումների ծայրը հեղական շարժումների կարիք չենք ունենա, որովհետեւ մեզանից յուրաքանչյուրը արդեն հասկանալու է շրջակա միջավայրի հիմնախնդիրները եւ ցանկացած հիմնախնդրի առաջացման կամ սրման դեպքում որպես քաղաքացի, քաղաքացին ինքն է առաջարկելու լուծումներ եւ արդեն իր ստացած էկոգիտելիքներով ինքը դառնալու է նմանատիպ փոքրիկ շարժումների օջախներ, եւ այսեն այդ գիտակցությամբ մեր քաղաքացիներ ունենալու պարագայում մենք արդեն պետությունը եւ հասարակությունը սինխրոնիզացված, գեղեցիկ համագործակցված կարող ենք մեր շրջակա միջավայրի պաշտպանության այդ ամեն ինչը լուծել, բայց հաշվի առնելով այս իրավիճակը, որ չգիտեմ, սկսած այն կենցաղային, չգիտեմ, թափոններից կամ սովորական պլաստիկե շշերի փողոցում շպրտելուց կամ թղթի շպրտելուց, այս ամեն ինչը մեր էկոկրթության պակասի հետևանքն է։ Եվ մենք նաև մեր հիմնական շարժման ուղենիշներից մեկը էկոկրթություն եւ էկոդասիրակություն փորձել մաքսիմալ պիլոտային մի քանի տեղերում փորձարկել, առաջիկայում նաև էկոդպրոց ենք հիմնադրելու, որտեղ փորձելու ենք փոքր խմբերով էկոլոգիական են եւ սրված հարցերի մասին եւ ընդհանրապես շրջակա միջավայրի պահպանության ինչպիսի ծրագրեր պետք է ներառել, այսինքն մենք փորձելու ենք ոչ միայն սուր խնդիրների հետևից գնալ, այդ խնդիրների մասին խոսել, ներկայացնել առաջարկություններ, փորձել կառուցողական համագործակցություն այն կառույցների, կազմակերպությունների, միջազգային, տեղական, այսինքն ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր շրջակա միջավայրի համար կարողանանք որևէ մի դրական բան անել եւ ունենալ ավելի առողջ շրջակա միջավայր։ Արձավենիչը հարց է բարձրացնում, հա, թե այս սեվանի կանաչացման հետ կապված ուրեն բնապահպանները ինչու մայկաներ չեն պատրում դրա համար։ Դուք այդ մայկա պատրողների շարքերում լինելու եք, թե ոչ։ Նայեք, մենք ցանկացած պարագայում մայկա որևէ դեպքում չենք պատրելու, եւ այստեղ հարցը երկու բաղադրիչից է բաղկացած՝ քաղաքական եւ բնապահպանական։ Որպես Սևանի հարցերով նաև մտահոգված քաղաքացի եւ նաև մեր շարժման հենց հիմնադիր համագումարն էլ կազմակերպեցինք Սևանում, որպեսզի մեր հասարակության ուշադրությունը հրավիրենք Սևանի հիմնախնդիրների վրա, ես պետք է ասեմ, որ Սևանում իհարկե կարող են բնապահպաններ, քաղաքացիներ եւ պետք է իրենց ուշադրությունը դարձնեն, բայց հիմնական գործով եւ պատասխանատուն պետությունն է, իշխանությունը եւ համապատասխան գերատեսչությունը։
Ես այսօր մեր բարձրաձայնած հարցերից հետո ես այսօր տեսա նախարարության շրջակա միջավայրի նախարարության պատասխանատուների հարցազրույցը, որևէ նոր բան չասեցին այն հարցերը, որոնք մտահոգությունները մասնագետները բարձրացնում են։ Այսինքն, թե պետությունը ինչպիսի գործնեության ուղղություններ է վերցրել եւ ինչ պետք է անի Սևանի պահպանման համար, ասում են, որ կա խնդիրներ, գիտենք կա խնդիրներ, գիտենք այս խնդիրներն են, որոնք մասնագետներն ասում են, եւ փորձում ենք լուծել դեռևս նախագծման փուլումը։ Այնինչ Սևանը հրատապ միջամտությունների կարիք ունի, որպիսի մարտածին գործոնը Սևանի պարագայում հնարավորինս քչացնեմ մարտածին գործոնի ազդեցությունը։ Եթե մենք նայենք, Սևանը իրականում այդ խնդիրները ոչ 3 են առաջացել, ոչ այսօր, որ 90-ականներից է, ընդհանրապես 1930-ականներից է Սևանի խնդիրն առաջացել, եւ տարբեր ժամանակահատվածում տարբեր պաշտոնյաներ, պատասխանատուներ կարող են քիչ թե շատ պատասխանատվություն եւ իրենց մեղքի բաժինն ունենալ։ Բայց մենք մոտեցումը հետեւյալն է, չէ՞, երկրում տեղի ունեցել հեղափոխություն, որը ես համարում եմ հեղաշրջում, հեղափոխության արդյունքում պետք է հեղափոխական լուծումներ։ Սևանի պարագայում ես հեղափոխական լուծումներ չեմ էլ ակնկալում, որ կարող է լինել։ Մեկ բան, կարող են ձգնորսությունը ընդհանրապես դադարեցնել կամ հստակ վերահսկել։ Այստեղ ոչ նախկիններ, ոչ ապագա, ոչ, չգիտեմ, սովետական տարիներ, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարի, որևէ մեկի մեղավորություն կամ բան չեմ քննարկում։ Այս պահին պետությունը ի վիճակի է դադարեցնել ձգնորսությունը կամ գոնե այն 200 տոննա արդյունագործական նպատակով թույլտվություն տվել են, եւ այդ 200 տոննայի դեպքում 5 կիլո 500 գրամից պակաս ձուկ որսալի թույլտվություն չկա, բայց մենք բոլորս ապրում ենք, չէ՞, այս երկրում, յուրաքանչյուր փողոցներում մենք տեսնում ենք, որ 500 գրամից փոքր չափերի սիգը վաճառվում է, բայց այդ սիգը այդ օրգանական նյութի սպառողն է, որը պատճառ է Սևանի կանաչման։ Այսինքն մեկ, ընդամենը մեկ բան պետք է այս պահի համար անեն եւ ասեմ, որ մենք սա անում ենք, մյուսների համար պետք է միջոցներ, իրականում պետք է միջոցներ, չնայած պետությունը, իշխանությունները ասում են, որ մենք փողի խնդիր չունենք, եւ այդ թափող գետերի վրա, Սևան թափող գետերի վրա մաքրման կայանների կառուցման խնդիրն է, որը ֆինանսական միջոցները պահանջում, չնայած որ Սևանի պարագայում այդ ֆինանսական միջոցները մի թող 2 կիլոմետր, 3 կիլոմետր քիչ ասֆալտ անեն, բայց մենք Սևանը կարող ենք հասնել մի կետի, երբ անդառնալի կորցնելու ենք Սևանը։ Հասկանում եք, Սևանը անմիջապես առարկայական այս պահին մեծ ուշադրության կարիք ունի ու պետական մեծ միջամտության կարիք ունի։ Այսինքն կան գործողություններ, որոնք չեն պահանջում ֆինանսական միջոցներ, որոնք պետք է իրականացնեն, բայց չի իրականացվում, կային գործողություններ, որոնք պահանջում են ֆինանսական միջոցներ եւ խիստ անհրաժեշտ են, որոնք պետք է իրականացվեն, դրանք նույնպես չեն իրականացվում։ Ասենք 5, չգիտեմ, միգուցե 10 միլիոն դոլարը, որ մի քանի մաքրման կայանների հրատապության կարգով կառուցվի եւ բացառվի այդ գետերի միջոցով շրջակա համայնքների կոյուղիների ներթափանցումը լիճ, այսինքն կենսացին մարդու կենսացին գործնեության հետևանքով այդ նյութերի լիճ մշտապես լցվելը, որպիսի դադարեցվի, պետությունը այսօր դա չի անում։ Ով պետք է անի, պարոն Վարագյանի, վերջով է պատասխանատուն այսօրվա Սևանի կանաչացման, հա, այսպես։ Միանշանակ պատասխանատուն է համապատասխան գերատեսչությունը, բայց մարսպետը միգուցե պատասխանատվություն ունենա, բայց հիմնական պատասխանատուն իշխանություններն եւ նախարարությունը, նախարարի գլխավորության, որը այո չունենք։ Եվ ես այստեղ պետք է նշեմ, որ այստեղ նայեք, հարցը այնքան է դուրս եկել ամեն, կարծես թե մենք Սևանի պարագայում պատերազմի մեջ ենք։ Պատերազմի դեպքում միայն պաշտպանության նախարարը չէ պատասխանատու կամ գլխավոր շտաբը, գերագույն գլխավոր հրամանատար է։ Սևանի պարագայում բոլորն են պատասխան, այսինքն Սևանի պարագայը մենք այնքան անխնայ ենք վերաբերվել Սևանին, որ ինքը պատերազմ է հայտարարել, եւ սրա հետևանքների վերացումը, ախր ես կուզենայի, որ իրականում հասկանային հետևանքների, սրա հետևանքներում ինչ կարա լինի, եւ այդ ամենի հետևանքով մենք ինչպիսի ֆինանսական լրացուցիչ միջոցներ ու ջանք ենք այսօրվա ամեն օրվա չկատարելու
մի քանի հազար անգամ ավելի միջոցներ են պետք։ Ընդդուք մինչև Սևանի ճաճացման դեպքում եւ այդ տարածքը ճայիճ դառնալու դեպքում տարածաշրջանի ամբողջ բնակչության տեղափոխությունն է լինելու, որովհետեւ այդ լրիվ էկոմիջավայրը համակարգը փոխվում է։ Հարաբերական 2 տարի առաջ, հա, անցած տարի թեկուզ այդ լայն քննարկումներ եղավ նույնիսկ ազգային ժողովում, այս ամենի մասին բարձրաձայնվեց, այս 1 տարվա ընթացքում հնարավոր չէր ավելի բարելավել վիճակը։ Ես ասում եմ, միանշանակ հնարավոր էր։ 2 տարի առաջ հարցը բարձրացվեց։ Նայեք, ինքը 5-6 գործոններ մենք կարող ենք նշել, որ Սևանի այդ կանաչման պատճառը դառնում կապտականաչ ջրիմուռների համար բարենպաստ պայմաններ է ստեղծում։ Մյուս գործոնը օրինակ, որ այդ ափամերձ տարածքների մաքրման աշխատանքները, որոնք պետք է լճի մակարդակը բարձրանալու դեպքում պետք է ափամերձ տարածքները մաքրվեն, եւ այդ ափամերձ տարածքների մաքրման համար մեր կառավարությունը ընդունել է ռազմավարություն, որպեսզի 19-20-21 թվականին 750 հեկտար այդ ափամերձ տարածքների մաքրման աշխատանքներ իրականացնի ջրի տակ մնացած ծառերի, խոտածածկույտի եւ այլն։ Այսինքն մենք տարի ու կես անցել է ձեր ասած 18 թվականի այդ հարցը բարձրացնելուց, ռազմավարություն ընդունելուց եւ այլն, 750 հեկտարից ընդամենը մաքրվել է 100-150 հեկտար տարածքը։ Այսինքն ժամանակի կեսը փոխանակ ավելի արագացնեին այդ պրոցեսը, որպեսի 750 հեկտարը գերազանցեին, որովհետև այնտեղ շատ տարածքներ կան նմանատիպ ափամերձ շրջանների, որոնք պետք է մաքրվեն։ Այլ հակառակը ավելի այդ պրոցեսը դանդաղ է գնում, եւ այստեղ հենց այդ նախարարության հիմնական ֆունկցիան պետք է լիներ, գումարը կա, հա, կարծես թե հատկացվել է, տեխնիկան կա, խնդիրը ո՞րն է այդ աշխատանքները չկատարելու։ Այսինքն 1 միլիոն դոլարից ավել գումար է հատկացվել 750 հեկտար 3 տարվա ընթացքում մաքրելու, համարյա 2 տարին անցել է, մաքրվել է 150 հեկտար։ Այսինքն մենք գիտենք, չէ՞, որ մի տարվա ընթացքում 600 հեկտարը չեն կարողանալու մաքրել։ Ինչն է խնդիրը։ Այսինքն ոչ ճիշտ աշխատանքի կազմակերպում, ցանկացած հարցի մասնագետների կարծիքը կարծես թե հաշվի չառնելու կամ դիտարկելու, մտածելու, որ թշնամիներ են, հակառակ բան են ասում, չեն գովերկում իրենց, հասկանում եք, այս ամեն ինչը բերելու է էլ ավելի խնդիրների սրացման, էլ ավելի վատացման, եւ արդեն ես չգիտեմ 5-10 տարի հետո մենք արդեն այդ ժամանակ ովել որ լինի իշխանություններ, միգուցե այլևս չկարողանա որևէ բան անի, Սևանը փրկելու կամ Սևանի պարագայում որևէ գործողություն անելու։ Ես սա ցավով եմ նշում, եւ մենք ամեն օր, ամեն վարկյան խոսելու ենք այս խնդրի մասին, առաջարկելու ենք, քննարկելու ենք, պահանջելու ենք, որպեսզի այդ հարցերը լուծեն, որպեսզի մենք 5 տարի հետո չասենք, որ միգուցե հնարավորություն կարես ամեն ինչի դեմ առնելու, բայց չարեցին։ Ինչ է կատարվում Ամուսարի շուրջ, այսօր բնապահպանական ճակատը հայտարարությամբ էր հանդես եկել, որ զինված պահուստային ուժեր են կուտակվում նույնիսկ այնտեղ, իրավիճակը ըստ էության գնալով լարվում է, հա։ Ովքեր են պաշտպանում Ամուսարը, որ սարմնա, եւ ովքեր են ուզում, որ այն օր առաջ շահագործման ենթարկվի։ Նայեք, ես նշեցի, որ 2008-11 թվականներին տնտեսական այդ ճգնաժամից հետո սկսեցին այդ փորձեցին տնտեսությունները ավելի թափ տալ, եւ որի արդյունքում շրջակա միջավայրին առելի վնաս հասցվեց։ Այս պարագայում մենք Ամուսարի թնջուկը նշեցի, որ կարծես թե մեր համար, չգիտեմ, ազգային, ես իմ այնպիսի հարց եմ դարձել, որ թե մեկ քաղաքականացված, թե արդեն բնապահպանական, էկոլոգիական այն մասնագիտական քննարկումները, որոնք իրականում պետք է լինեին, եւ ես նաեւ ակնկալում եի, որ անցած 2 տարիների ընթացքում մենք պետք է կարողանանք, պետությունը պետք է ասել, որ հանքը շահագործում է այս պայմաններում, և վերահսկողությունը եւ ամեն ինչ մենք վստահ ենք, որ շրջակա միջավայրի այդ ցանկացած հանքի պարագայում շահագործման շրջակա միջավայրը առավել եւս ծանր մետաղներով բացանկի շրջակա միջավայրին վնաս հասցվելու է, չի կարող չհասցվել, բայց այդ վնասի ռիսկերի կառավարելիության հարց կա եւ վնասի չափի հարց կա։ Այսինքն մի բանը արժի անել, որը կարող է բերել այնպիսի անդառնալի հետևան, կարճաժամկետ մենք վերցնում ենք, որ տնտեսական օգուտ կարող է բերել, եւ մենք, չգիտեմ, ֆինանսապես եւ երկիրը շահի եւ մեր սոցիալական բեռը հետեւանա, բայց երկարաժամկետ պլանում մեր համար որքանով է ցանկալի նմանատիպ ծրագրերի իրականացումը, այսինքն պետությունը ինքը պետք է հաշվարկեր։ Ես մի քանի անգամ նաեւ իմ հարցազրույցներում նշել եմ, որ
հայտնի Էլարդի պատվիրումը, Լիդիանի այդ փաստաթղթերի ուսումնասիրությունը, որի համար պետ բյուջեից մեր բոլորի հարկեր վճարած հարկերից $450,000 փոխանցվեց Էլարդին, որպիսի Էլարդը ի վերջո ասեր հանքի շահագործումը ինչպիսի վնաս կարող է բերել, եւ այդպես էլ վերջնական կարծիք կարծես թե չտվեց, կարծես թե չէ, նաեւ երկրի ղեկավարն ասեց, որ չի ասում հստակ հիմա վնաս է, թե շատ վնաս է, թե քիչ վնաս է, եւ հասկանում եք, մենք որպես քաղաքացի, որպես մասնագետներ, մենք այդպես էլ չենք հասկանում, թե մեր պետությունը Լիդիանի հարցում ինչպիսի դիրքորոշում ունի։ Եվ ընդհանրապես շրջակա միջավայրի նախարարությունը, կառավարությունը իրենց դիրքորոշումը որն է, եւ ես ասել եմ, շարունակում եմ ասել եւ պնդում եմ, որևէ վերջնական դիրքորոշման մասնագետների հետ վերջնական հարցի քննարկման Լիդիանի շահագործումը այս պարագայում փորձելով տնտեսական ինչ որ ցուցանիշներ ցուցադրել կամ հետ կորոնավիրուսյան ժամանակաշրջանում ինչ որ դա կարող է կործանարար անկանխատեսելի հետևանքների բերի, ընդհուպ նաև իշխանության կորեստի կարող է բերի այս իշխանությունների նման գործելության դեպքում։ Պարոն Վարագյան, եւ այստեղ պետք է նշեմ, որ այնտեղ ջերմուկցիները պայքարում են սարի համար։ Գիտեք, ջերմուկցիներն են, թե ռուսական ինչ որ գումարներով, ակումներով հայտնված որևէ Սարգսյանը նման որակումներ, որևէ մարդու քանի որևէ ապացույցներ կամ հստակ բաներ չունեմ, չեմ կարող ցավոք պիտակավորել և որևէ գնահատական տալ։ Ես տեսնում եմ, որ մարդիկ են, որոնք ասում են, որ մենք գտնում ենք, որ նայեք, պետությունը ինչի համար է։ Մենք ինչի համար ունենք պետություն, իշխանություն, որ պետք է այդ քաղաքացիների հետ նստի երկխոսության, առավել ևս, որ ասում են, որ ամենաթափանցիկ, չգիտեմ, ամենաբաց մենք իշխանություններն ենք, կառավարությունն ենք, մենք այսօր քաղաքացիների հետ ենք։ Այսինքն, ուր է պետությունը, որ քաղաքացու հետ պետք է նստի որ հստակ խոսակցության եւ հասկանա, թե խնդիրը որն է, եւ այդպես կողքից որևէ պիտակավորումներ տալ, երանգավորումներ տալ այդ քաղաքացիներին, այդ մակարդակով ես գտնում եմ, որ դա անթույլատրելի է, բայց որ ամուր սարի շահագործումը ունի ռիսկեր, հստակ ռիսկեր ունի, եւ մասնագետների եւ իմ կարծիքով ունի այնպիսի ռիսկեր, որոնք կարող են այդ նաև շահագործման ժամանակահատվածում դառնալ անկառավարելի եւ անդառնալի պրոցեսների բերել մեր շրջակա միջավայրի, ընդհանրապես մեր երկրի համար, նաև քննարկվում է Արփա Սևան թունելի պարագայում այդ ծանր մետաղների հոսքը դեպի Սևան, որը ոչ մի մասնագետ, ոչ կառավարիչ, պետական պաշտոնյաներ ոչ մեկ չի երաշխավորում, որ դա չի լինելու, այսինքն ջերմուկի հետ, ստորի երկրյա ջրերի հետ կապված, այսինքն հասկանում եք, մենք ասում ենք, բերեք շահագործենք, տեսնենք ինչ ռիսկ կլինի, հիմա ինքը ամուսարը փակ կացա է, որը բացելու դեպքում ինքը սկսելու է թափվել կողքերից, երացող փակ կացա է, եւ ձեր տալու ու այնուհետեւ կիսատ թողնելու դեպքում կամ անկանխատեսելի, իրականում կարող է անկանխատեսելի հետևանքների բերել, եւ այստեղ մեր հիմնական խնդիրը պետք է լինի մասնագետների հետ, պետական ապարատը մյուս կողմից, քաղաքացիները, շահագրգիռ բոլորով հավաքվեն ու վերջնական որոշեն։ Հիմա ամուր սարի շահագործումը թույլ են տալիս, թե թույլ չեն տալիս։ Երկրի նախագահա ցուցարարների հետ պարեց, վարչապետը կարծես ասում էր, որ եւ բնապահպաններն են ճիշտ, եւ տնտեսագետները։ Ըստ էության ստացվում է, որ խնդիրը թողնելու են հենց այսպես ասած ամուր սարի դիրքերում, հա, ու բախում է լինելու, թե ինչպես լուծվելու, ըստ էության երկրի ղեկավարությունը ձեռքերը լվանում է այս հարցից։ Նայեք, այդ որոշում կայացնելու կարողությունը կարող է ցանկացած պարագայում, ցանկացած ոլորտում կարող է անդառնալի հետևանքների բերի մեր երկրի համար։ Ես կարծում եմ, որ ցանկացած իշխանություն, նույնիսկ սխալներ ունենալու պարագայում կամ գտնելով, որ ինքը դա ճիշտ է անում, պետք է կարողանա որոշում կայացնի, այդ հավաքական անպատասխանատվությունից հրաժարվի, վերցնի պատասխանատվությունը իր վրա, եւ այդ որոշում կայացնելով
դա ավելի շատ երկրին օգուտ է բերելու, քան հավաքական անպատասխանատվությունը, որի մենք կոնկրետ ամուսնարի պարագայում ականատես ենք լինում, եւ ես ասում եմ, սա կարող է բերել անկանխատեսելի հետևանքների, այսինքն շահագործող ընկերության կողմից նմանատիպ խմբերի, չգիտեմ, պանորտական խմբերի տարած ներխուժումը կամ իրենց տարածքն է իրականում, իրենք փաստաթղթերով իրենց տարածքն է, տարածքում իրենց պահապանների, այնտեղ մեր քաղաքացիների նման դիրքավորումը եւ ոչ մի բանի զիջումների չգնալու, այսինքն սա կարող է բերել անկանխատեսելի, անդառնալի հետևանքների ոչ միայն շրջակա միջավայրի համար, ոչ միայն մեր երկրի համար, այլ նաև գործող իշխանությունների համար, եւ հենց իրենք պետք է գիտակցեն եւ թիմ 1 շահառուն իրենք լինեն այդ թնջուկը լուծելու հարցում։ Պարոն Վարագյան, դուք նշել եք, որ ամուսարի շահագործման համար կրակար է պետք եւ ակնարկել եք, հա, թե ում է պատկանում այդ հանքը, կբացեք փակագծերը միջև։ Իմ մոտ նշել էի, այո, եւ կոչ եմ անում նաեւ ձեր եթերում եւ ձեզ էլ, որպես լրագրողներ հետաքննություն արեք եւ ճշտեք, թե ովքեր են այդ հանքավայրերի ընդհանրապես Հայաստանում սեփականատերերը, եւ ամուսարի շահագործման պարագայում այնտեղ հսկայական քանակությամբ կրակհարեր է պետք, որպեսզի ամեն շերտի շահագործումից հետո պատվեն կրակհարերով, ու ըստ Լիդյանի տեխնոլոգիաների 100 հազարավոր տոննաների մասին է խոսքը գնում։ Փորձեք լրագրողական հետաքննություն անել, նաև կոչ եմ անում բոլոր լրագրողներին հասկանալ, թե ընդհանրապես այդ հանքավայրերը ում է պատկանում, Լիդյանը ում հետ ունի համաձայնեցված պայմանագրային որոշումներ, թե ով պետք է իրենց տրամադրի այդ կրակհարը, եւ հասարակությանը, մեր հանրությանը վիրազեկեք, որպես լրագրողներ տեղյակ պահեք։ Այս հայտարարությունից հետո կարող ենք ենթադրել, որ առնվազն անկեղծ չեն այն քաղաքական գործիչները, ովքեր հիմա ամենաշատն են, հա, խոսում, այսպես ասած, ամուսարի շահագործման մասին։ Նայեք, եւ այն նույնիսկ այսպիսի որակումներ տալիս, հա, որ զինվորի հացի փողը, փամփուշտի փողը մենք կարող ենք սրանով լուծել։ Նայեք, ես նորից եմ ասում, որ հարցը քաղաքականացված է, գերքաղաքականացված է։ Ես մեր համար իրականում մեր սամանների անառիկությունը, մեր զինվորի, չգիտեմ, յուրաքանչյուր քաղաքացու համար բանակը սրբություն է, նու չհաշված մի քանի պիղծ մարդկանց, որոնք մեր հասարակության մեջ գոյություն ունեն եւ մշտապես այս տարիների ընթացքում էլ փորձել են բանակը պիտակավորել, ցանկացած պարագայում նման ազգային զգացմունքային, զգայական մեր սրբությանը մեջ բերելով փորձել ինչ-որ հարցեր լուծել, չգիտեմ, իրենց անձնական հարցեր լուծել, դա անընդունելի է։ Իսկ եթե մենք համեմատում ենք, ոչ մի պարագայում պետք չի որևէ հարց համեմատել բանակի հետ, որովհետև բանակը մեր երկրում ապրելու ազատ, անկախ, մեր ամեն ինչի գրավականն ու պատասխանատուն է, մեր վերջին եւ առաջին հույսն է։ Ես չեմ ուզենա նմանատիպ համեմատություններ անել, բայց ես ուզում եմ, որ նաեւ մենք հասկանանք, որ ամուսարի շահագործման դեպքում որևէ քաղաքական գործիչ, առավել ևս իշխանությունները, կարող են պատասխանատվություն վերցնել, թե շրջակա ամուսարի շրջակայքում գտնվող համայնքների բնակիչների շրջանում ինչպիսի առողջական, բացի այն, որ մենք ջրային համակարգ եւ ինչպիսի առողջական ռիսկեր են պարունակում, եւ այդ առողջական ռիսկեր պարունակող մեր ապագա մատաղ սերնդի, նոր ծնվող սերնդի համար ինչպիսի ռիսկեր կարող են պարունակել, եւ այս սերունդը, որը հետագայում շարունակելու է մեր ազգային բանակում ծառայելու եւ մեր հայրենիքը պաշտպանելու, մենք այս սերնդին հարվածի տակ չենք դնում, եւ ունենալու ենք բանակը, ի վերջո մենք գիտենք, չէ՞, մեր քաղաքացիներից է ձևավորվում, եւ տարբեր տարածաշրջաններում նմանատիպ հանքավայրերի շահագործման դեպքում մենք ունենալու ենք առողջ ցերունդ, որբիսի սահմանին կանգնի, այլ հաց ուտելու մասին չի խոսքը, առողջություն ունենա կանգնի բանակում, որ կարողանա սահմանը պաշտպանի, հասկանում եք, այսինքն պետք չի համեմատության մեջ դնել եւ փորձել բանակը անհամեմատելի է տվյալ պարագայում, բայց շրջակա միջավայրի մարդու առողջության այս հարցերը մենք թողնելով տանել զգայական մակարդակի, դա անթույլատրելի է, եւ որպես քաղաքական գործիչների, մեր քաղաքական ճամբ զբաղվող մարդկանց կոչ եմ անում բանակին նման հարցերի մեջ չներքաշելու, համեմատական եզրեր չանելու։ Ինչու այս թեման կրկին բորբոքվեց, հա, ամիսներով կարծես քնած էր։ Որովհետեւ տնտեսական այս անկումը բերելու է նմանատիպ հանքերի շահագործման, եւ ես նշեցի, բնի շրջակա միջավայրի հաշվին փորձելու են տնտեսական այդ սոցիալական բեռը
թեթևացնել, անխնա շարունակել շահագործել, միգուցե ավելի մեծ թափով։ Ես եւ ես համարում եմ արտաքին շահեր, արտաքին ուժեր տեսնում եք այս հարցում։ Գիտեք, արտաքին շահեր ես իրականում այնտեղ սեփականատերերը կարծես թե բարբերնու փոքր չափով, որքանով ես եմ հետևում, ինչ որ փոփոխություններ է տեղի ունենում, արտաքին շահեր կարող են լինել, քանի որ ինքը արտաքին կապիտալ է, և տարբեր երկրներից ովքեր սեփականատերեր են կարող են իհարկե շահագրգռվածություն ունենալ, բայց այստեղ իմ համար ամենակարևորը մեր ազգային հարցն է, մեր ազգային շահերից բխող ու ընդհանրապես նմանատիպ հանքավայրերի դա մեկը չի, մենք չգիտեմ այս վերջում էլ Լոռու մարզում Ալավերդու տարածաշրջանում չշահագործվող ոսկի հանքից մենք տեսանք մամուլում էլ շրջանառվեց, կարծես թե գետներ թափում, ինչ որ հոսքեր կային դեղին ջուր, ու ամբողջ ժողովուրդը մամուլը սկսեց, վայ, ես ինչ է կատարվում, աղտոտվում, այսինքն դա ոչ թե այս պահի հետևանք է, այլ մշտական մեր անտարբերության հետևանքն է, և ես ասում եմ, որ մենք պետք է մշտապես մեր հոգացության ներքո վերցնենք և մեր ուշադրության կենտրոնում պահենք մեր շրջական միջավայրի պահպանության խնդիրները։ Դուք նշեցիք, որ ձեր շարժումը կարևոր ուշադրություն է դարձնելու էկոկրթությանը, ուզում եմ անդրադառնանք նաև կրթական նոր չափորոշիչներին, հա, որքանով դուք տեղյակ եք կամ գիտեք, նաև որպես կենսաբանական գիտությունների թեկնածու, հա, կուզեի ձեր կարծիքն իմանալ, մասնավորապես կենսաբանության 8-րդ դասարանի դասագրքում նման ձևակերպումներ կան, հա, որ պետք է երեխաները սովորեն, թե հակաբեղմնավորիչների տեսակները որոնք են, դրանց գործածությունից ելնելով նպատակները իմանան, բացատրեն որոշ սեռավարակների տարածման ուղիները և դրանց կանխարգելման եղանակները և նման այլ ձևակերպումներ կան, չեմ ուզում շատ մանրանալ, որքանով է սա ընդունելի և որքանով սա կապ ուներ այն կարևոր կրթության հետ, որը պետք է աշակերտ ստանար դպրոցում։ Նայեք, այդպիսի դաստիարակությունը այնքան զգայուն թեմաներ են, որ երեխաների ընդհանրապես սեռական դաստիարակությունը և այլն և այլն, որ ընդհանրապես ընտանիքից շատ զգայուն ու յուրահատուկ մոտեցում է պահանջվում, և այսօր հատկապես կրթական ոլորտում այս ձևավորված քաղաքականությունը, ԿԳՄՍՃ-ը, չգիտեմ ինչ նախարարի այս հանդեպ անվստահությունը վերջին օրերին, նաև այս ցույցերը, որ ոսկե մետալակիրները չեն կարողանում ընդունվել բուհեր, այսինքն հասկանում եք, եթե ցանկացած որոշում փոփոխվում, այդ ցանկացած մոտեցում փոփոխվում է, այդ պարագայում մենք պարտավոր ենք քաղաքացիներին, դիմորդներին իրազեկել, միգուցե եթե մենք գիտենք, որ դա դժվար է, հենց գրավոր իրազեկել, համաձայնագիր ստորագրել, որովհետև այնպիսի հսկայական թվով դիմորդներ չի մեր երկրում, մի քանի միլիոնի չի հասնի, որ մենք չկարողանանք այդ մարդկանց իրազեկենք և այդ որպիսի իրենք այսպիսի խնդիր, բայց քանի որ այդ նախարարությունում ամենաթողության վիճակ է տիրում, ամբողջ կրթական ոլորտում խայտառակություն է տիրում ու դա պայմանավորված է Արայիկ Հարությունյանի անկարողությամբ, անզորությամբ, անհասկացողությամբ, որ ինքը բոլոր տեղեկավորում, որ որևէ բան չի հասկանում, մենք կարող ենք ասել, որ նմանատիպ, չգիտեմ, ինչ-որ պիղծ երևույթների փորձ դպրոցներն է թափանցել, կամ կրթական ոլորտի ինչ-որ ապուշ որոշումների ընդունում, կամ ինչ-որ անհասկանալի որոշումը, ամեն ինչ սпасել է, քանի այդ ոլորտը ղեկավարում է նմանատիպ անձնավորություն։ Եվ մենք այլ որևէ ակնկալիք, որևէ մեր հասարակությունը այս երկու տարվա ընթացքում, ես վստահ եմ, որ մեծ մասը հասկացել է, որ այլ բան ակնկալել կամ սպասել այդ մարդուց անիմաստ է, ժամանակի անիմաստ վատնում է, որ հասկանում եք, նաև բուհական համակարգում, բուհերի մեծ մասում կամ չկան ռեկտորներ, կամ ժամանակավոր պաշտոնակատար են և չկան խորհուրդներ, այսինքն դա ինչից է, բուհերը չունեն հոգաբարձուների խորհուրդներ ձևավորված, որը նախարարության անմիջական պատասխանատվության տակ է, որ ընդամենը պետք է ձևավորի հոգաբարձուների խորհուրդը, հոգաբարձուների խորհուրդը ընտրի ռեկտոր, ձևավորվի թիմ և սկսի աշխատանք բուհերում։ Իդեպ ինչ եղավ պետհամասանի ռեկտորի, այսպես ասած, մոդիսակը։ Նաև պետհամասանին եմ ասում, այդ պարզունակ հարցը, որ ընդամենը պետք է այդ հարցի լուծման համար մեկ աշխատանքային օր առավելագույնը,
յուրաքանչյուր գոհում որոշում կայացնելու եւ այդ մեխանիզմները կան, ամեն ինչ կան, օրենքը կարգավորում է եւ ձևավորել ղեկավար կազմ, ովքեր կսկսեն բուհերում իրենց պատկերացրած հեղափոխական լուծումները տալը։ Բայց այս ապաշնոր վիճակով, օրինակ Երևանի պետական համալսարանում, ուրեմն նայեք, հունիսի մայիսի վերջին գրություն են ուղարկել հոգաբարձության խորհրդի ձևավորման համար եւ խնդրել են, որպեսզի առավելագույն սերբ ժամկետում ձևավորվի հոգաբարձությունների խորհուրդը։ Մենք Երևանի պետական համալսարանը այս պանդեմիայի պայմաններում գիտենք, չէ՞, որ 25% ուսանողներ են, 25% դասախոսներ, 25% նախարարության ներկայացուցիչներ, 25% կառավարության։ Այս 25-25-ը, որոնք համասարանի ներկայացուցիչներն են եւ պետք է ձևավորվեն ընտրությունների փակ գաղտնի ընտրությունների միջոցով, երկշաբթյա ռեժիմով, բարետի բոլոր ցուցումներին համապատասխան համասարանը իր 50%-ին ներկայացրել է հաստատման։ Դրանից անցել է ամսից ավել, այսինքն համասարանին իրենք առաջարկել են հնարավորինս ծեղ ժամկետներում, դա երկու շաբաթն է եղել, դրան հունիսի 15-ից արդեն անցել է ամսից ավել ժամանակահատված, մյուս 50%-ը, որը պետք է ընդամենը մարդկանց տեղեկացնել, քննարկել, ընդամենը խոսքը գնում է 16% մասին եւ վարչապետի հրամանով հաստատել կազմը։ Հասկանում եք, ոչ ընտրություն է, ոչ փակ գաղտնիության պահանջ կա։ Ընդամենը պետք է 16% հաստատել եւ հոգաբարձությունների խորհուրդը ձևավորվելուց հետո ինչ է անելու եւ ընտրելու է ռեկտորին։ Այս պայմաններում չեն կարողանում հոգաբարձությունների խորհուրդ ձևավորել։ Ուցե մտավախությունը հենց այստեղ է, որ չեն լինի այն յուրայինները, որոնք կընտրեն այն տեխնատոին, որոնք այսպես ասած ուզում է իշխանություն։ Բայց ուր մնաց իրենց պաթոսը, այն բաց թափանցիկ աշխատանքը, որ իրենք բուհական ինքնակառավարմանը չեն խառնվելու, իրենք ոչ մի դեպքում չեն միջամտելու բուհերը, իրենք են, որ թող ոլորտում հայտնի մասնագետներ կան, գիտնականներ կան, մշակույթի գործիչներ կան, գործարարներ կան, թող ընդգրկեն, այդ մարդիկ հավաքվեն, որոշեն, թե համասարանի զարգացման ռազմավարությունը որ ուղղությամբ է գնալու եւ իրենց համար եղած տեխնացումներից ընտրեն այն տեխնացումին, որը իր պատկերացումներով, իր ծրագրերով համասարան կարող է լավ կառավարել։ Բայց ուր մնաց այդ թափանցիկ աշխատանքը։ Այսինքն իրենք ուզում են ինչ բերել եւ համասարանում իրենց համար հավատարմության երթում տված, իրենց համար ցանկա։ Ես մի բազմաթիվ անգամներ եմ ասում, եւս մեկ անգամ ասում եմ, ասել եմ եւ կրկնում եմ, համալսարանը չի կարող հանդուրժել որևիցե իշխանության համար կամակատար ռեկտորի տեխնացուի կամ ռեկտորի պարագան։ Համալսարանը այդ օրգանիզմը չի, համալսարանը Հայաստանի Հանրապետության գիտական եւ կրթական մշակութային ամ-էլիտան է հավաքված համալսարանում, այդ դասախոսները, ընդհանրապես համասարանականները, եւ համասարանը չի հանդուրժելու, իրենց նախարարություն չի, որ ում ուզենան ոչ մի բանի չհասկացող նշանակեն նախարար եւ տեսնենք ստացվի են պատկերը ինչ կա։ Համասարանում պետք է կոլեկտիվի համար ընդունելի մարդ լինի, եթե ոչ, դա կարող է եւ համասարանը կործանել եւ ընդհանրապես նախա եւ կրթական ոլորտը։ Այսինքն այս պարզ բանը պետք է, ես չգիտեմ, հույս ունեմ, որ իրենք հասկացել են։ Եթե իրենք չեն հասկացել, ուրեմն իրենք ուզում են կործանել համասարանը։ Այս ընթացքում բնականոն աշխատանքներ ընթանում են, երբ որ ռեկտոր չկա եւ առհասարակ մթնոլորտը ինչպիսին է։ Նայեք, բոլորի մոտ սպասողական է մթնոլորտը, ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար կա, ով չի առաջադրվել, արդեն որպես տեխնացու չի առաջադրվել ռեկտորի պաշտոնում, եւ հետեւաբար բոլորը սպասում են, որ հիմնական ռեկտոր կընտրվի եւ նոր ռեկտորի հետ արդեն կսկսեմ պլանավորել ռազմավարություն, իրենց առաջիկա 5 տարի, 10 տարի համասարանում ընդհանրապես կրթությունը ինչ ուղղությամբ եւ այլն։ Հասկանում եք, սպասողական, ոչ նախաձեռնողական այսպիսի վիճակումը, որը տանում է, ինչպես Սևանի օրինակ, համասարանը ճահճացման է տանում եւ որևէ լավ բանի դա չի բերելու։ Եվ ես չգիտեմ, էլ հույս չունեմ, որ Արայիկ Հարությունյանը կփոխվի որպես նախարար, այլ հույս ունեմ, որ իրան ընդհանրապես կհեռացնեն, կփոխեն, իրեն կփոխեն, ոչ թե ինքը կփոխվի եւ կհասկանա այս երկու տարվա իր փորձով, թե կրթական ոլորտին ինչ է պետք, բուհերին ինչ է պետք, եթե մինչեւ իրեն կհեռացնեն, կլինի նոր
նախարար, որը ավելի լավ կհասկանա եւ չի ունենա այդքան փոքրություն, չգիտեմ, անգրագիտություն, անկարողություն, կլինի նոր նախարար, միգուցե մենք ինչ որ հաջողություններ տեսնենք։ Պարոն Վարագյան, որպես Երևանի պետական համալսարանի ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնի ղեկավար, հա, հետաքրքիր ձեր կարծիքը այսօրվա այս ուսանողների չընդունվելու ցույցերի եւ այլնի հետ կապված, ի վերջո որքանով էր արդարացված, հա, այս սա իրազեկման խնդիրը, ինչպես դուք նշեցիք, թե այնուամենայնիվ այստեղ կար խնդիր, հա, որ ցածր բալերով մարդիկ հայտնվեցին բուհում, իսկ բարձր բալերով մարդիկ մնացին։ Նայեք, երբ որ կրթության կազմակերպումը սկսում են զբաղվել մարդիկ, որոնք չեն հասկանում կրթությունից, հետևանքը լինելու է դա։ Այսինքն, երբ որ մարդիկ որոշում են ինչ որ հեծանիվ հորինել, նոր լուծումներ տալ, այդ լուծումների մասին չիրազեկել, իրենք այս մոտեցումները, մենք մշտապես կանգնելու ենք խնդիրների առաջ։ Եվ դա մշտական է լինելու, քանի չկա պրոֆեսիոնալների թիմ, որը, եթե նույնիսկ դու փոփոխություն ես արել, ես նշեցի, փոփոխության այդ մասին պատշաճ իրազեկի բոլոր դիմորդներին։ Եթե դու պատշաճ իրազեկել ես եւ այսօր որևէ դիմորդ կամ ծնող դուրս է եկել փողոց, որպիսի ցույց անի կամ ասի, որ ես ազավեշտ եմ ուղղակի ոսկե մետալակիրը չի ընդունվել, բայց նույն տեղում 10 միավորում ընդունվել են։ Եվ եթե նույնիսկ ոսկե մետալակիրը դուրս գա փողոց եւ ասի, որ ես չեմ ընդունվել, դու ցույց տաս, որ դու իրեն պատշաճ իրազեկել ես, եւ միգուցե այդ ոսկե մետալը, որ ինքը ստացել է, նույնիսկ դա, չգիտեմ, մասնագիտական առումով, գիտելիքների առումով միանշանակ արժանի է, բայց ինքը սովորական ընկալունակության խնդիր ունի։ Հասկանում եք, երբ որ մենք քաղաքացիներին ճիշտ ամեն ինչ կազմակերպում ենք, չի կարող նմանատիպ խնդիրներ։ Սա ուղղակի ընդհանուր անկարողության, որևէ կառավարման հմտություն չունենալու եւ համընդհանուր այդ նախարարությունում ոլորտում տիրող անկազմակերպ վիճակի հետևանք։ Ընդամենը, եթե ոչ, չէր կարող պատշաճ ծանոթման դեպքում որևէ ծնող դուրս գա, ասի իմ երեխան բարձր միավորներով չի ընդունվի։ Եթե դուք սկզբից այդ ծնողին երեխային իրազեկում եք իր իրավունքներն ու պարտականությունները, ինքը ինչպես կարող է չընդունվել։ Սա է ամբողջ խնդիրը, կազմակերպչական, այստեղ ոչ մի բան չի եղել, ոչ մի, եղել է անարտարություն, որ ոչ ճիշտ պատշաճ ծանոթման հետևանքով արժանինները չեն ընդունվել բուհեր։ Ընդամենը սա է եղել։ Եվ սա ապա շնոր կառավարման հետևանք է։ Պարոն Վարագյան, ինչ եք կարծում կորոնավիրուսի դեմ պայքարում, նույնպես ապա շնոր կառավարման հետևանք է, որ այն իրավիճակն ունենք, ինչը կա, հա, այսօր թվերը թե պետ կամաց-կամաց նվազում են, բայց որպես այդպիսին մեծ հաջողություններ կարծես այս նայք մենք կորոնավիրուսի այս ժամանակահատվածում որպես պետություն, որպես ամբողջական համակարգ մենք ոչ մի բան չենք արել, ընդամենը կողքից հետևել ենք եւ արձանագրել ենք, թե ինչ է տեղի ունենում, կարծես թե մեր երկիրը, մեր հասարակությունը դարձել է փորձադաշտ եւ նաեւ այսօր էլ համապատասխան ոլորտի ներկայացուցիչները կամ գերատեսչության ղեկավարը ասում է, որ մենք պետք է ներդրում ունենանք նմանատիպ երկրները պատվաստանյութերի փորձարկման համար եւ նաեւ կորոնավիրուսի համար, հստակ մեր երկրում որևէ, այսինքն խելամիտ լուծում, որևէ որոշում չի եղել կորոնավիրուսի այս պանդեմիայի շրջանակներում, եղել են որոշումներ, եղել են, որոնք եղել են 10-15 օր մեկ շաբաթ ուշացումներով, այսինքն եթե ուզում էինք մենք իրականում կանխարգել էինք, այդ որոշումները պետք է կայացնեին ընդամենը 10-15 օր, ինչպես մեր հարևան երկրում, որը լավագույն օրինակն է համեմատվելու եւ տեսնելու, չնայած ես մեր ազգային, չգիտեմ, արժանապատվությունը երբեմն թույլ չի տալիս նման տիպ հայտարարությունների մեջ մտնելու, համեմատությունների մեջ մտնելու, բայց ես ուզում եմ նշել, որ սա երկու երկրների իշխանությունները, կառավարությունները որևէ ճգնաժամային իրավիճակում կառավարել կառավարչական հմտությունները համատելու լավագույն օրինակն է, եւ այս համաճարակի ժամանակահատվածը միգուցե նաև արդեն երկարի, մինչև չգիտենք էլ իմունիտետ իրականում ինչ ժամանակահատվածով է ձևավորվում, 3 ամսով, 6 ամսով, թե ընդհանրապես է այս հիվանդության հանդեպ, մենք մտել ենք մի շղթայի մեջ, որը այլևս չենք կարող կառավարել,
Եվ ասա սրա վերջը, ինչ որ փուլում կանգնելու, ոչ մի ստատիստիկ տվյալներով, ոչ մի համաշխարհ, մենք այդ ամեն ինչից դուրս երկիր ենք դարել, ու ոչ մի բանի հետ անհամեմատելի է, մեր ցուցանիշները ամենաբարձրն են ստացվում, այսինքն աշխարհում մեր թվականակի հետ համեմատ, յուրաքանչյուր 1 միլիոն բնակչի հետ հաշվով, մենք առաջատարներից մեկն ենք, ու սրա հետևանքները, սրա լուծումները ես որևէ ձևով չեմ կարող հասկանալ ու չեմ կարող տեսնել, որովհետև առողջապահական համակարգը արդեն կարծես երկրորդ շնչառությունը բացվում ու պահյոցվել էր, որովհետև մեր բժիշկներն իրականում մեր նման մարդիկ են, պայքարում են օր ու գիշեր փառք ու պատիվ իրենց, բայց ֆիզիկապես դա անհնար է, այսինքն ճիշտ կազմակերպման դեպքում ես դու կարող, ինչքան ուզում ես ցանկություն ունեցի, մասնագիտական հմտություն ունեցի, բայց ճիշտ ոլորտի կազմակերպիչներ են պետք, որոնք կարողանան կազմակերպեն այդ ամենը, և ես ուզում եմ մեկ բան այստեղ նշեմ, որ մենք հիմա փաստացի չգիտենք էլ սեպտեմբերին հայտարարում են, որ չգիտենք դասերը վերականգնվելու են, թե չեն վերականգնվելու, և ինչպես նախորդ ամիսների ընթացքում մեր դպրոցականների, ես դպրոցականների եմ ասում ցավով, որովհետև դպրոցական կրթությունը այն առաջնային հիմքն է, որ քաղաքացիների մոտ դրվում է, սոցիալական պայմաններից ելնելով ինտերնետի, այդ տեղեկատվական տեխնոլոգիաների հնարավոր ֆինանսական միջոցները չունենան, 5-ից 30% չի մասնակցել դասաпроцеսներին 2-3 ամիս, եւ եթե աստված մի արածե, մենք սեպտեմբերին մտնենք այս ցիկլը, այս նույն նախարարությունը ոչ մի բան վստահեմ չի արել իրենց ապահովման համար, որ իր գործառույթն է, որ այդ քաղաքացիներին ապահովի, եւ մենք առաջին հանրապետության տարիներին ցեղասպանությունից հետո այդ ծայրը հեղ պատերը այդ հիվանդությունների, այդ տարիներին մեր հանրապետության դպրոցականների 25%-ն է դպրոցատարիք մասնակցել դասաпроцеսներին, այսօր կարծես թե 75-20, այսինքն 100 տարի անց այս իրավիճակում, այս աշխարհում մենք 25%-ին մեր դպրոցը զրկում ենք կրթության իրավունքից, որը պետք է պետությունը ապահովի, և միայն ապուշ հայտարարություններ անելով, ոլորտային ինչ-որ պիտակավորելով, թիրախավորելով, նախկիններ ներկանը, այսպիսի ոչ կառուցողական միջավայրում մենք չենք կարողանալու հաջողություն հասնել, և ես հիմա շեշտում եմ և նշում եմ, որ կոչ եմ անում նաև կրթության պատասխանատուներին, որպիսի հիմիկվանից պատրաստվեն, սեպտեմբերին նույնիսկ եթե դասաпроцеսը վերականգնվի, ամբողջ աշխարհում մասնագետներն ասում են, որ աշնանը հնարավոր է երկրորդ մեծ ալիք, այսինքն մենք հոկտեմբեր-նոյեմբերին հնարավոր է նորից տնային պայմաններում հեռահար դասաпроцеսը շարունակել, Հայաստանի Հանրապետությունում չպետք է լինի գետ 1 երեխա, ով դպրոցական տարիքի է և զրկվում է իր կրթություն ստանալու իրավունքից, այդ պարագայում դա լինելու է հանցավոր մեր ապագա սերնդի հանդեպ, հանցավոր գործնեություն, և ես կոչ եմ անում, որպեսի պատկան մարմինը այս պայից սկսած սկսենք կազմակերպել այդ պրոցեսը և նախապատրաստվեն այդ պրոցեսների համար։ Այս համավարակից կարծես տուժեցին բոլորը, էկոլոգիան գոնե շահեց որևէ կերպ։ Էկոլոգիան շահել է, միանշանակ շահել է, որովհետև այդ մենք կարող ենք ավելի մեծ շահած վիճակով դուրս գալ ընդհանրապես մեր երկիրը, երբ որ ամիս ու կես մեր հասարակությունը գանված էր տներում և մեր քաղաքացիները, և կարող ենք մենք այնպես մաքրել մեր քաղաքը, այնպես այդ ընթացքում կորոնավիրուսին զուգահեռ նաև շրջակա միջավայրի խնամքի քարոզ մամուլով, պետական մագար այդ ռոլիկները, որոնք պատրաստվում են, ցուցադրում են, կարող ենք մենք մի քանի անգամ նաև կոչ եմ արել, որպեսզի այդ ուղղությունը որտեղ գրեն, և մենք պանդեմիայից դուրս գանք, արդեն մի քիչ ավելի էկոկրթություն ստացած, արդեն եթե քաղաքը մենք տեսնենք մաքուր է, չէ, նույնիսկ ամենա ոչ պատասխանատու քաղաքացին չէր փորձի շպրտել այդ իրը, բայց մենք դուրս եկանք, ես տեսանք, որ քաղաքը նույնիսկ սովորական ախտահանման չի ենթարկվում, քաղաքապետը, չգիտեմ, անհայտ կորած սենյակներից դուրս չի գալիս, որևէ ախտահանման միջոցառումների չի մասնակցում, և սրան զուգահեռ մարդու միջամտությունը քչացավ, տնտեսական գործունեությունը, շրջակա միջավայրը ասես փորձում է ինքնավերականգնվել, շնչել եւ այլն եւ այլն, բայց դրան զուգահեռ ես նորից նշում եմ, սրա ավարտից հետո տնտեսական նոր փորձերը այս կրիզիսից դուրս գալու, որպես կանոն շրջակա միջավայրին ամենաշատ վնասը հասցվում է այդ փուլում, եւ
մեր այս շարժման նաև այդ նպատակն է, որպեսզի պայքարենք, որպեսզի իհաշի բնության հետ կրիզիսային շրջանում որևէ նմանատիպ որոշումներ չկայացնեն, այլ փորձենք հավասարակշռված, զսպված, փոխհամաձայնեցված որոշումներ կայացնել, որպեսզի մենք չունենանք անդառնալի հետևանքներ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։